Hubert wäre weggekommen. Jetzt kam kein Fachfeld drüber. Nach einer Rabe. Ihr werdet den Buchschabing neigeschaut, schattet drüber zu Hause. Ist keine Rabe, wo ein Armenische Elika, weil es gab mir am Mund auch noch Gentani. Mit Saffel, da wäre ich weg. Keine Tippung, keine Lanzen. Und jeweils, jeweils. Schön, keine Rabe. Ինչ արեք դրա համար, դրա համար պետք է քայլը, փոխել, փոխելու ցանկություն, չհաշտվելու ցանկություն, յոլա չգնալու ցանկություն։ Հաստատ։ Հիմա եթե ծնվում են, շատ են անմիջական, հա, թող ձեր բարձրացնեն այն մարդիկ, ովքեր գոհ են իրենց առօրյականքին։ Շատ լավ։ Հիմա երբան անգեր, շնորհակալ եմ, որպեսզի այդպիսին ա իրականությունը, հիմա թող ձեր բարձրացնեն այն մարդիկ, հերում են ու օրը մի չոք անում են, որ իրանց օրը փոխեն, իրանց կյանքը։ Ուրեմն լսեք ու շատի ինչ եմ ասում։ Ասում եմ, մենք ապրում ենք Հայաստանում և մենք ապրում ենք տիպիկ հայկական հասարակության մեջ, իրա բոլոր պրոբլեմները, լավ և կա, չէ՞։ Ջավահարյան ներում մի հատ խոսք ասել, ասում է սկզբից քեզ կանտեսեն, հետո կծավրեն, հետո կխանգարեն և դիվերջով դրանք ու հետևից։ Գիտեք, ուշադիր նայեք դպրոցից ձրամոշ կյանքի ընթացքում, հիշեք հաջողակ մարդը, ոչ մեկ ճանապարհը հեշտ չի, դա կլինի գիտություն, դա կլինի վայրի, գործ, բիզնես, ինչ ուզում ա լինի, ով ոչ, պրարիվ արել է առաջ, նրա գործը, նրա կյանքը ամենադժվարն է, որտեղ ինքը ամենաշատ հարվածներն է դիտում, ինքը ամենաշատ փորձությունների է, ինքը ամենաշատ զախողվել է վերջում, Սոնա ջան, համաձայն ես թե չէ։ Սոնային, Քնարիկին, Համազյան Աննային, Հուսոյին են հներին, որ գիտեմ, ես անընդհատ արկանջեմ, թե ինչքան զախողումներ են ունեցել, բայց ի վերջո հաջողում է նա, ով որ չի հանձնվում, և ի վերջո հնարավոր չի, չէ, հաղթել են մարդուն, որ չի հանձնվում։ Ասեմ ավելին, երկրորդ դիխան են ապացում։ Եվ ավելին միան շատ կարևոր բան, շատ կարևոր բան, որ մեր հասարակության, մեր կամանքով, իմանքով, եսա կգան նաև կամանքն թեմային առարկա, բայց մնայք շատ սիրուն օրինակ ունենք, Յարալյան Անի, 20 քանի տարեկան, և ընդունենք մեր շատ հարգելի Մարան, Աննան, որ կանայք, որ արդեն միջի հասում չէ, այսինքն դեպիք մեր պարս հետևություն, երբեք ուշ չի, երբեք ուշ չի, եթե մարդը կենթանի է, կներեք էլ բարի խամասին, ժիվոր մարդը, կյանք ունի մեջ է, ուրեմն երբեք ուշ չէ, պետք է սկսվեր հենց իմանը։